Հայաստանի ազգային ժողովը պետք է ուսումնասիրի Պուտինին կալանավորելու որոշում կայացրած միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը, Հռոմի ստատուտը վավերացնելու հետևանքները եւ գնահատի դրա ռիսկերը Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների համար։ Այդ մասին Ռուսաստանի եւ Հայաստանի խորհրդարանների համագործակցության հանձնաժողովի նիստում հայտարարել է Ռուսաստանի խորհրդարանի վերին պալատի փոխնախագահ Յուրի Վորոբյովը։ Ինչպես հասկանում ենք, դա նշանակում է, որ Հայաստանը ճանաչում է Հագայի դատարանի իրավասությունը նրա վարած բոլոր գործերի առնչությամբ։ Մենք ելնում ենք նրանից, որ մեր հայ գործընկերների այս քայլը հակառուսական ենթատեքստ չունի, բայց այնուամենայնիվ գործնականում այն էական վնաս է հասցնում ռուս-հայկական հարաբերություններին։ Մենք կոչ ենք անում մեր դաշնակիցներին ևս մեկ անգամ ուշադիր դիտարկել Հռոմի կանոնադրությանը միանալու հետևանքները և գնահատել հնարավոր ռիսկերը Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների համար։ Այս դեպքում դիմում եմ խորհրդարանականներին։ Միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունում ամրագրված պարտավորությունների Հայաստանի սահմանադրական դատարանը 2023 թվականի մարտի 24-ին որոշել էր, որ Հռոմի կանոնադրությունը չի հակասում երկրի հիմնական օրենքին։ Հունիսի 17-ին կառավարությունից հայտնել էին, որ Հռոմի կանոնադրությունը առաջիկայում կներկայացվի ազգային ժողով վավերացման, առանց հստակեցնելու, թե կոնկրետ երբ։ Իսկ արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը հունիսի 22-ին հայտարարել էր, որ դա շաբաթների հարց է։ Հայաստանի ազգային ժողովի մամուլի ծառայությունից հայտնում են, որ խորհրդարանում չեն ստացել Հռոմի կանոնադրությունը, իսկ ազգային ժողովի փոխոսնակ Հակոբ Արշակյանը Յուրի Վորոբյովի հնչեցրած մտահոգությանն ի պատասխան հայտնել է, որ Հռոմի ստատուտի ընդունման հարցը ակտիվ քննարկման փուլում է Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարության փորձագիտական շրջանակներում, և այն ոչ մի կերպ ուղված չէ Ռուսաստանի դեմ, այլ ծառայելու է Հայաստանի ինքնիշխան տարածքում ադրբեջանական ոտնձգությունները կանխարգելելուն։ Ազգային ժողովի փոխոսնակը առանց հստակ մանրամասների համոզմունք է հայտնել, որ հարցին անպայման կգտնվի իրավական լուծում, որն ընդունելի կլինի Հայաստանի և Ռուսաստանի համար։ Արշակյանը նաև ընդգծել է, որ ստատուտի վավերացման գործընթացը սկսվել է շատ ավելի վաղ, քան միջազգային դատարանի կողմից Ռուսաստանի նախագահի նկատմամբ կայացված որոշումը։ Տվյալ հանգամանքը փաստում է, որ գործընթացը ոչ մի կերպ չէր կարող և չի կարող ուղված լինել Ռուսաստանի դեմ, շեշտել է Արշակյանը։ Ազգային ժողովի ինդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանը ևս մի խորհրդարանական հանձնաժողովում է, սակայն չի մեկնել Իրկուտսկ, որտեղ ընդանում է հանձնաժողովի նիստը, ի նշան բողոքի, որ խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանին չեն ընդգրկել այդ խմբում։ Ազատության հետ զրույցում ասած, իրենց կարծիքն արդեն արտահայտել են Հռոմի ստատուտի վերաբերյալ, ավելացնելու ոչինչ չունեն։ Ավելի վաղ Գեղան Մանուկյանն ասել էր, որ Հռոմի կանոնադրության վավերացումը կրակի վրա յուղ լցնել է և կարող է լարել առանց այն էլ ճգնաժամում գտնվող ռուս-հայկական հարաբերություն։ Միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանը համոզված է, որ Հռոմի կանոնադրությանը միանալու դեպքում Հայաստանը ստիպված կլինի ձերբակալել Ռուսաստանի նախագահին, եթե նա ժամանի Երևան։ Այս հարցը ոչ միայն իրավական, այլև քաղաքական հետևանքներ կարող է ունենալ, և Հայաստանը պետք է դա հաշվի առնի։ Ռուսաստանը ուղերձ Հայաստանին հղում, եթե ոչ զգուշացում, որ եթե դուք վավերացնեք, ապա հակասության մեջ եք հայտնվելու և իրավական դաշտում, և քաղաքական դաշտում Ռուսաստանի հետ, որը ավելի շուտ կառաջացնի քաղաքական, քան թե իրավական հետևանքներ։ Այսինքն Ռուսաստան իսկ ապագայում դեռ այնտեղ տարբեր դրվագներով, Բուչայի դրվագով և պատերազմական այլ հանցագործների դրվագներով դեռ հետաքննություն է անցկացվում ու չի բացառում վաղ, ասենք, գեներալների դեմ, տարբեր գեներալների, պաշտոնատար անձանց դեմ հանրային քրեական հետապնդում հարուցում։ Իսկ ինչ որ ուղիներ կան, օրինակ, եւ վավերացնելու եւ նարավ։ Ոչ, ըստեղության չկա, դատարանը արդեն պարզաբանում տվել են Պուտինի վերաբերյալ, որ երկրները պարտավորություն են կրում, բայց միակ ուղին այն է, որ վավերացնել, հետո չկատարել իր պարտավորությունները դատարանի առջև։ Այսինքն չենք կարող վավերացնել վերապահումով։ Այդ կետով վերապահում չկա։